օրդբարին սկսում է իր աշխատանքը 21 TV եթերում ես եւ Վրեժը ողջավորված եկել ենք որպեսի արտանանք ձեզ հետ միասին։ Բարի առավոտ, այո, մենք տեմպո ռիթմով եկել ենք հասել ենք 21 TV, որպեսզի ձեզ ասենք օրդբարի եւ մոտակա 1 ժամը ձեզ տանք լավ տրամադրություն։ Լավ տրամադրության համար իհարկե պետք է լավ երաժշտություն այս պահին վայելենք տեսահոլովակը եւ վերադառնանք։ Գնանք տեմպո ռիթմով լավ երաժշտության, սիրելի ռեժիսոր, տեմպո ռիթմով երաժշտություն։ Վերադարձանք, թարմացանք, վստահ եմ առաջին շարժումներն ու մարզումները արեցինք, ովքեր նախաճաշ են անում, նախաճաշեցին, բայց միշտ արեք նախաճաշը շատ օգտակար ու կարևոր է, իսկ հիմա այն հարցը թե ինչ հագնել այսօր, բնականաբար։ Մեր մոտ նորաձևության էջ է, որ ավանդաբար անում է մեր սիրելի իհարկե դիզայները։ Դե ինչ նորաձևության հետքերով Նաիրա Հարությունյանի հետ գնացինք։ Բարև ձեզ, օրդբարի հավատարիմ հերոստադիտող։ Ձեր հետ կրկին ես եմ Նաիրա Հարությունյանը եւ մենք քայլելու ենք նորաձևության հետքերով։ Այսօր խոսելու ենք մի աքսեսուարի մասին, որն անկասկած վերածնվել է նորաձևության աշխարհում։ Խոսքը բրոշի մասին է։ Եթե նախկինում բրոշը համարվում էր տատիկային ոճի խորհրդանիշ, ապա այսօր այդ կարծրատիպը լիովին փոխվել է։ Եկեք միասին դիտարկենք այս ուղղությամբ գլխավոր միտումները։ Բրոշ օգտագործելու տարբերակներն անթիվ են։ Ամեն ինչ կախված է ձեր անհատական ճաշակից։ Կարող եք օգտագործել մեկ նուր բրոշ լակոնիկ կերպար ստեղծելու համար կամ համադրել մի քանի տարբեր ձևերի ու չափսերի զարդեր։ Միաժամանակ ամենահասկանալի ու ավանդական տարբերակը բրոշը ամրացնել սիրելի պիջակի, վերարկուի կամ վերնաշապիկի օձիքի վրա։ Թեև այս տարբերակը կարող է թվալ սովորական, այն միշտ շահեկան է։ Շատ դիզայներների սիրելի սթայլինգ հնարքներից մեկը դրապավորումներ, ծալքեր ստեղծել բրոշի միջոցով։ Բրոշի օգնությամբ կարելի է ծալք ստեղծել մայկայի կամ շապիկի թևքի հատվածում, կիսաշրջազգեստի կամ զգեստի եզրին, ինչպես նաև ցանկացած լայն սվիտերի կամ վերնաշապիկի վրա։ Ձեզ անհրաժեշտ է ընդամենը գեղեցիկ տեսողական ծալք ստեղծել եւ ամրացնել այն բրոշով։ Մինիմալ ջանք, մաքսիմալ գեղեցիկ արդյունք։ Ոչ տիպիկ ու ոչ այն լուծում կլինի բրոշը կրել տրիկոտաժի հետ, սակայն այն պարզապես ուսի կամ անոթի հատվածում ամրացնելը բավարար չէ։ Փորձեք ավելի հետաքրքիր մոտեցումներ, օրինակ երկրորդ սվիտերի թևքերը ամրացնել պարանոցի կամ գոտկատեղի հատվածում բրոշով, կամ օգտագործեք բրոշը շալի կամ շարֆի վրա շեշտադրում ստեղծելու համար։ Ցանկացած տարբերակ կենդանություն կհաղորդի ձեր կերպարին եւ կտա նրան մի փոքրիկ հատուկ շեշտադրում։ Դե ինչ սիրելիներս, համոզվեցիք, որ բրոշը դա պարզապես զարդ չէ, դա ոչի մասին ուղերձ է։ Միշտ ձեր Նաիրա Հարությունյանը, մնաք բարով։ Վերադարձանք, դե ինչ վստահ ենք, որ Նաիրան ձեզ օգնեց այսօր կամ առհասարակ ինչպիսի հագուստ կրել։ Եվ մենք շարունակում ենք ունենք հրաշալի նորություն մեզ համար առհասարակ տոն է, երբ իմանում ենք նոր ներկայացումների մասին ու արվեստի բնագավառում ու ոլորտում նորությունների մասին։ Շտապում եմ ներկայացնել, որ նոյեմբերի 15-ին եւ 16-ին Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնի փոքր բեմի խաղացանկը կհամալրվի նոր ներկայացումով։ Շեքսպերիմենտ ըստ Շեքսպիրի սոնետների ներկայացման բեմադրիչը Էլմիրա Սոլոյանն է, բեմանկարչությունը Արեգ Միրիջանյանի եւ մյուս մանրամասների մասին կզրուցենք հենց հյուրերի հետ եւ այսպես մեր հյուրերն են Եվ այսպես բեմադրիչ Էլմիրա Սոլոյան եւ դերասանուհի Յանա Տուրգունյան։ Բարի լույս, շատ ուրախ ենք, որ այս առավոտ մեր տաղավարում եք եւ ունեք լավ նորություն, գանք ամենասկզբից ինչպես ընտրվեց հենց Շեքսպիրը, սոնետները, վերնագիրը եւ հենց այս թատրոնը։ Շեքսպիրի սոնետներին անդրադարձա վերջերս Պետրարկայի սոնետների ուսումնասիրություններից հետո, քանի որ սոնետները Շեքսպիրը գրել է ոգևորված Պետրարկայով եւ միասին այսպես ինձ համար դարձան ընդհանուր ուսումնասիրության թեմա եւ որոշեցի, որ չափածոյով ստեղծել նոր ներկայացում ռուսական թատրոնում դիմեցի պարոն Շավերդյանին ու շնորհակալ եմ հոգաչափ եւ սկսեցինք ներկայացումը։ Ինչու Շեքսպերիմենտ։ Միանգամից երկու հարցին էլ պատասխանեմ, Էքսպերիմենտը եւ Շեքսպիրը միացրեցիք։ Այո, Շեքսպիրն ու էքսպերիմենտը միացրինք իրար, ստացվեց Շեքսպերիմենտ, որովհետեւ
սոնետները չեն ներկայացվում որպես չափածո, ընդհակառակ արձակով եւ դրված կենցաղային պայմանների մեջ, այսպես ասած, մեր կյանքային մեզ հետ կատարվող իրադարձությունների մեջ եւ դա կարծում եմ, որ էքսպերիմենտ է, ինչու ոչ, եւ հետո մենք ունենք նաեւ կենթանի երաժշտություն, Յանան է երգում, իմ դերասանուհին, ով ֆանտաստիկ ձայն ունի, եւ ստացանք այո էքսպերիմենտ։ Հրաշալի, հիմա խոսենք Յանայի հետ, Յանա ջան, ձեր տպավորությունները, ընդհանրապես առաջարկը ու այս թատրոն, երաժշտություն, հա, ներկայացում, ավելի շատ որպես դերասանուհի եք հանդես գալի, թե որպես երգչուհի, առանձին կերպար է, թե երաժշտական մասը ապահովող դեր։ Հետաքրքիր հարց էր, հատկապես այն հարցը, որպես դերասանուհի, թե որպես երգչուհի եմ հանդես գալիս, որովհետև կոնկրետ այս ներկայացման մեջ երկուսն էլ իրար հետ ինձ թվում է, քանի որ իմ կերպարը ավելի առանցքային կերպար է։ Չեմ ուզում հիմա ուղղակի փակագծեր բացել, այսպես ասած, առանցքային կերպար է, ով ներկա է գտնվում այդ բոլոր կոնֆլիկտներին, սենց ասեմ, որ շատ տարբեր ճյուղեր կան եւ այդ ճյուղերը միահյուսվելու ընթացքում դուք ունեք ձեր ուրույն դերակատարումը։ Այո։ Եվ Էլմիրայից դերի առաջարկը ստացա, շատ հետաքրքիր էր, որ ինքը ես իրականում շատ ուրախացա, որովհետև ես դեռ չտեսած թատրոնում, տեղյակ եմ պահում, որ ունես նոր դեր, բայց ինձ շատ դուր եկավ Էլմիրայի քայլը, որ ինքը հիշում եմ ինձ զանգեց, ասեց «Պրիվետ, հիշում ես ինձ», մենք իրար հետ ոնց որ արդեն ծանոթ էինք, քանի որ ինքը իմ կուրսղեկի մոտ մագիստրոս էր որպես, ու տենց խոսեցինք, ասեց «Սենց բան եմ սկսում, մեզ բարի ընթացք», ասեցի թույն կներեք, ես բարի համար ուրիշ դեմ չեմ կարացեմ, ասի թույն, վսյո, մեզ բարի ընթացք, ու տենց սկսեցինք արդեն որոշ ժամանակ հետո փորձերը, չգիտեմ, ինքը ֆորմատը շատ հետաքրքիր տարբերվող է, ինքը փոքր բեմում ենք նախ մեր խաղում, դա էլ նշեմ, ու դերասանների անուններն է երևի հիմա նշեմ, նորմալ բացի ինձնից և մեր ռեժիսորից, Արեգի անունն էլ նշվեց իհարկե մեր բեմանկարիչ, ունենք, բատ ինչոց կներեք, դերասաններն են Արենը Խաչատրյան, Լիլիան Մուկուչյան, Ելենան Կասիմյան և Անտոնը Աղաջանյան, նաև ես։ Եկեք ավելի շատ գանք նրան, թե ինչ ենք ուզում ասել այս ներկայացումով, որովհետև սոնետ, կենցաղ, ինչպես նշեցիք, հա, այդպես միահյուսել եք, որպեսզի շատ ավելի հասանելի լինի, երևի թե հանդիսատեսին ու տեսանելի լինի այդ փոխհարաբերությունները։ Գիտեք, սոնետները կարդալիս հանդիսատեսն այսօր էլ, չէ, հանդիսատես չասեմ, ընթերցողն այսօր էլ կարող է հասկանալ սոնետների ամբողջական իմաստը, որովհետև այդ պարզագույն նախադասությունները տալիս են շատ պարզ ընթերնելի հասկանալի սոնետները տալիս են մեծագույն իմաստ եւ ինչու որոշեցի սոնետներով ներկայացնել, որովհետև գրված սոնետները 16-րդ դարում Շեքսպիրի կողմից այսօր ակտուալ են։ Այն խնդիրները, որոնք որ արծարծում է Շեքսպիրը, այն խնդիրները, որոնց մասին խոսում է Շեքսպիրը, այսօր էլ մենք ապրում ենք, այսօր էլ այդ նույն էմոցիաները մենք կրում ենք, այնպես որ ոչինչ չի փոխվել այս աշխարհում։ Ուղղակի մեր վերաբերմունքն է փոխվում արդեն սիրո, ընկերության, դավաճանության նկատմամբ, բայց թեմաներն հավերժական են, չէ՞ որ Շեքսպիրն այնտեղ խոսում է ընկերության մասին, հավերժ սիրո մասին, բնության մասին, դավաճանության մասին, սրանք այնպիսի թեմաներ են, որ անցնի 20 դար էլ, միևնույն է, մարդը կրկին անդրադառնալու է այդ թեմային։ Ինչու դնել արձակի մեջ, ինչու սարքել դրամատուրգիական հիմք, որովհետև կարծում եմ հետաքրքիր չի լինի պոեզիայի երեկո անել 14 տողից բաղկացած սոնետն ուղղակի բեմին կարդալ, այսօրվա հանդիսատեսին դա հետաքրքիր չի լինի։ Այդ իսկ պատճառով մենք ստեղծել ենք միասին իմիջայլոց, այս ամբողջը ստեղծվել է որպես դրամատուրգիական հիմք, այսպես ասած, իմ դերակատարների հետ, որովհետև նրանք ինձ հետ հավասար աշխատել են այս գործի վրա, ընդհուպ սոնետների ընտրելը, միասին տեղավորելը ընդհանուր պատմության մեջ, ընդհանուր պատմություն է դա, այնպես չի, որ այս սոնետն ասացինք, հետո անդրադարձանք այս սոնետին, դա ընդհանուր պատմության մեջ դրված, ընտրված, այո, ամբողջական պիես եւ սոնետները դարձել են դիալոգ։ Այ հետաքրքիր է, բեմակ մենք խոսեցինք ինչպիսի գաղափարական լուծում ենք տվել։ Այս դեպքում անդրադառնանք բեմադրությանը։ Ինչ լուծումներ են տրվել եւ մի քիչ փակագծերը բացենք ու ինչ է սպասվում հանդիսատեսին, հա, սոնետները գալուց դիտելուց։
Երևի անդրադառնամ հիմա իմ բեմանկարչին Միրիջանյան Արեգին, ով բավական հետաքրքիր լուծում գտավ մինիմալ ոճի մեջ, բեմն անելով հայելիներով։ Մարդն իր հետ է խոսում, իր էգոյի հետ է խոսում եւ անընդհատ դիալոգի մեջ է ինքն իր հետ։ Ես ինչ եմ արել, որ այսպես եղավ։ Եվ պատմությունը վերջում արդեն հասնում է նրան, որ մարդը մնում է մենակ եւ մարդու աչքի առաջ ջարդվում է մեզ տարիներ շարունակ մեզ հրամցված այն իլյուզիաները, ջարդվում է այդ իլյուզիան, որ սերն հավերժական է, ընկերությունն հավերժական է, ոչինչ հավերժական չի, որի մասին Շեքսպիրը դեռևս 16-րդ դարում է խոսել։ Այսօր բեմանկարչի հետ միասին մենք այն լուծումը գտանք, որ մարդն անընդհատ ինքն իր հետ դիալոգի մեջ պետք է լինի։ Ես ինչ եմ արել, որ այսպես եղավ։ Ինչու ջարդվեց այն իլյուզիան, ինչու իհարկե պիտի ջարդվի իլյուզիան, բայց ինչու հենց այսպես ջարդվեց։ Ես ինչ արեցի, որ երկու ընկերոջ միջև եղավ այնպիսի մի խնդիր, որից հետո երկու զույգ, 4 հոգի կատարյալ եւ տոտալ մենակության մեջ հայտնվեցին։ Իրական շատ կարևոր թեմա եք անդրադարձել ու լուծումներն էլ են հետաքրքիր, ես նույնիսկ մտածում եի կունենա հնարավորություն հանդիսատեսի իրեն տեսնելու այդ հայելու մեջ, որովհետև իրականում ինչ էլ որ մենք դիտում ենք, հետո նայում ենք ինքներս մեզ հայելու պատկերով, թե արդյոք մենք իսկապես մեղավոր չենք այս կամ այն իրողության մեջ եւ ինչումն է մեր խնդիրը։ Ինձ հետաքրքիր է որպես ռեժիսոր, երբ ընտրել եք Շեքսպիր, որովհետև ցանկացած ռեժիսորի համար ինչ որտեղ դա փորձություն է, պատասխանատվություն է Շեքսպիրին առհասարակ դիպչելը ու գիտենք, որ շատ կարող են նաև քննադատորեն մոտենալ, որովհետև դե Շեքսպիր է ամեն դեպքում։ Նախ սա առաջին փորձն էր ընտրելու Շեքսպիր, թե դուք արդեն ունեիք փորձ մինչ այդ եւ հեշտ է աշխատել նյութի հետ։ Առաջին անգամ եմ Շեքսպիր ընտրել, որովհետև Շեքսպիրն ինձ համար միշտ անհասանելի է եղել։ Կան հեղինակներ, որոնց մոտենալիս երկար մտածում ես, արդյոք արժի մոտենալ այդ մեծությանը, բնականաբար, եւ սկսեցի սոնետներից։ Առաջինը որոշեցի սոնետներն անել, հետո նոր գնալ այն գործերին, որոնք իսկապես ինձ համար համարվում են բարդագույն։ Գիտեք, բարդն այն էր, որ պիտի կարողանաս տեղադրել ամբողջական պատմության մեջ։ Իհարկե Շեքսպիրը քեզ թույլ է տալիս դա անել, բայց միևնույն է բարդ է, որովհետև ես դրամատուրգի հետ չեմ աշխատել, մենք մեր ընդհանուր իմ դերակատարների հետ ենք այսպես ասած այդ ամբողջ աշխատանքն արել։ Ինձ համար բարդությունը չափածոն արձակ սարքելն էր, դիալոգներ սարքելն էր, այնպես անել, որ չտուժի խոսքը, չտուժի էմոցիան։ Այստեղ երևի հարցս ուղեմ Յանային դերասանուհի, քանի որ դուք որպես դերակատարներ նաև ձեր ուրույն աշխատանքներն եք կատարել պիեսի, դրամատուրգիական գործ ստանալու համար, մի քիչ կպատմեք այդ գործընթացի մասին, օրինակ չեն եղել կոնֆլիկտներ, անհամաձայնություններ կամ չէ, բայց ես այսպես եմ տեսնում ռեժիսորն ասել է չէ, եւ այն էլ մի քանի դերակատար, բոլորը ունեցել եք ձեր մասնակցությունը այս աշխատանքների մասին։ Իհարկե եղել են, ինձ թվում է չերել կարող չլինել, այսինքն եթե դերասանը ինչ ասում է ռեժիսորը, ուղղակի աչքերը փակ ասում է, վերջ դու ասում ես ես անում եմ, դա ըստ իս այդքան էլ օքեյ չի, սենց ասեմ, որովհետև պարզա դա սենց ասած ռեժիսորի երազնա, դու պետքա կատարես, ոնց որ ավելի ի կատարած ես այդ երազը, բայց եթե դու զգում ես, որ որպես դերասան դու քո համար հարցեր են ծագում, բնականաբար պետք է ռեժիսորի հետ խոսել, հարմարեցնել, կարող է ինչ-որ միտք ես ասում, որը ռեժիսորը ասում է, այ հա, ապրես, արի, սենց փորձենք, կամ չէ, արի թողենք, հինը իմը, ու արդեն իրար հետ խոսելով, համաձայնեցնելով, արդեն ինչ-որ մի կոնկրետ մտքի է գալիս, այո։ Դե տեքստի հետ կապված ավելի շատ Էլմիրան այնց թվում է աշխատել, այսինքն սարքել սյուժե, շատ կոպիտ եմ ասում, բայց սարքել ինչ-որ կոնկրետ սյուժետային գիծ սոնետներից, իսկ այդ անհամաձայնությունների հետ կապված, դե ինձ թվում է արդեն
ամեն ինչը հարթ է գնում Էլմիրայի ասելով ես ինչ էր ասում բիս կոնֆլիկտնի դերասանն եմ քոտոլի ոչ կոնֆլիկտ է հա ինչ որ տենց արտահայտություն արեց որովհետև ես նենց փորձում չգիտեմ ես ինչքան էլ ես էլ ունեմ այդ որ կարող ասեմ չէ ես սենց եմ տեսնում հատկապես որ ես էլ եմ թատրոնի ռեժիսուր ավարտել բայց ես շատ եմ ինձ փորձում այս դեպքում որպես դերասան այո ինձ այդ ահա փակում եմ իմ այդ ոնց որ բանը որ իսկ ինքը հայերեն լեզվով է թե ռուսերեն ոչ ռուսերենով է ռուսերենով այո մարշակի թարգմանությամբ հրաշալի գիտեք կոնֆլիկտների վերաբերյալ այնքան հետաքրքիր է դերասանակազմի հետ աշխատելիս այս պրոյեկտում ես հասկացա ինչքան առողջ կարող է լինել կոնֆլիկտը թատրոնում որովհետև մենք խոսում քննարկում ենք չէ այս սոնետը չէ դե սա չի համապատասխանում կամ լինում է երբ դերասանն ասում է գիտես այս սոնետն այստեղ ինձ ոչինչ չի ասում ես չեմ կարող էմոցիա բերել ես չեմ կարող այսպես ասած տեղավորվել այս դրության մեջ ես միշտ համաձայնում եմ այդ պարագայում որովհետև դա փոխկապակցված աշխատանք է ես չեմ կարող դերասանին դերակատարին դնել դիսկոմֆորտի մեջ դրա համար այնքան առողջ էին այդ կոնֆլիկտները բնականաբար ամեն ոք թատրոնի աշխատակից տարբեր է պատկերացնում այսօրվա թատրոնը ես գուցե այլ կերպ եմ պատկերացնում ինչ եմ ուզում եւ ունեմ 5 դերակատար ովքեր առհասարակ տարբեր ոչ տարբեր ճաշակ եւ տարբեր պատկերացում ունեն թատրոնի մասին իդեպ դերաբաշխումը անելուց արդեն պատկերացնում եք ովքեր են լինելու ձեր դերակատարները թե ձեր մոտ ինչ որ կաստինգ է եղել ձեր մտքում կամ գուցե իրապես միշտ նախորոք եմ անում սա իմ երկրորդ ներկայացումն է Ստանիսլավսկու անվան ռուսական թատրոնում եւ մի ամբողջ տարի այսպես ասած թատրոնում նայում եք բոլոր ներկայացումները իհարկե ես բոլոր ներկայացումները ռուսական թատրոնի նայում եմ եւ նախորոք դերաբաշխումը եղել է եւ ի սկզբանե ես իմացել եմ որ Յանան պետք է երգի ներկայացման մեջ որովհետև մենք նախ միասին սովորել ենք նա շեշտեց եւ իսկապես շատ հետաքրքիր պերսոնաժ է Յանան այդ ներկայացման մեջ բոլոր գործողությունները ծավալվում են իր շուրջ նա այն երրորդ աչքն է ով բոլոր գործողությունները տեսնում է կողքից եւ ոչինչ չի կարող անել որովհետև դա իր անձնական կյանքը չի բայց այդ շունչն է էլի թթվածինն է որի հետ միասին հետո դա արդեն ֆինալում կտեսնեք ինքն ինչ է անում չեմ ուզում փակագծերը բացել չենք պատմում ներկայացում որպեսզի հերոստատողը հանդիսատես ունենա հնարավորություն գա եւ դիտելու այսպես թող մնա դա առեղծված բայց չենք էլ կարող յանային չասել մի փոքրիկ դրվագ ձեր ցանկությամբ կատարվի որպեսզի այստեղ էլ այդ շունչը զգանք ներկայացումից էլ միրթե ոնց թույլ տա ռեժիսորը դրա համար եմ հարցնում էլի այո ներկայացումից այո այն քո սիրած երգը այո գնաց իմ սիրած երգը I heard you coming at 2:45 You closed the door and laid down next to me But then I heard you say her name in your sleep Your dirty secrets too far gonna keep It's for շարունակեմ կարող միջև վերջ երգեմ շատ եմ սիրում այս երգը Սա այն դեպքն է որ մենք ուզում ենք շարունակություն իսկ շարունակության համար սիրելի հանդիսատես հեռուստադիտող պետք է գնա ձեր բերեք տոմս եւ վայելեք այս յուրահատուկ ներկայացումը այս էքսպերիմենտը որը վստահ եմ որ գերելու է ձեր սրտերը ու ինչի ոչ շատ հարցերի պատասխաններ տալու կամ նոր հարցականներ առաջացնելու ձեզ մոտ Իմ պարագայում ես հենց հիմա արդեն անհամբեր սպասում եմ Ես սիրով հրավիրում եմ ձեզ Ես սիրով կգամ, որովհետև բավականին հետաքրքիր է նաև մյուզիկլի է կարծես նմանվում Այս պարագայում կերպարն է ունենք երկով Եթե երաժշտությունը եւ սոնետները միանում Հետաքրքիր բան ասացի մյուզիկլային ինքը դեպի գիծ է տանում հետաքրքիր բան է ստացվել եւ կարելի դիտել
իհարկե հաջող ստանալ եւ Թվում է դու հենց նոր գաղափար տվեցիր մեռել։ Հետագայում իրականացնելու ես դա զգացի։ Եթե ինչ մենք էլ ենք երգում, մի անգամից դերել։ Ես գիտեմ։ Ես բարձեցի որ ես Էլմիրան գիտեք, չէ՞ մենք նույն հողջերից ենք, անմալ որ փայլուս քզի ու բարովիս եկի մեր մոտ։ Մեռնիմ ջանիտի։ Կաբա, մենք եկերինք ու դա։ Սարերի, ծորերի շունչն ու կանաչն է խոսում։ Քզի շատ հաջողություններ։ Ապրես շատ շնորհակալ եմ։ Ստեղծից լիք լավ գործեր, որ մեր երկրի ժողովրդի համար կարևոր է։ Առեջ Աստված։ Ես գինամ որ լավ կեղն է, առեջ Աստված։ Իրական որպես զրույցի վերջապան կուզենայի հարցնել, ինչ եք կարծում հանդիսատեսը ինչ է տանելու, որովհետև մի քանի բան կա, հա, կամ մենք ժպտում ենք, կամ մենք արտասվում ենք, կամ մտածելու տեղ է տալիս այս պարագայում։ Մենակ մնալու տեղը ինչ պետք է կատարվի։ Գիտեք, վերջին ժամանակներում ես միշտ մտածում եմ անել այնպիսի ներկայացումներ, որ ոչ ոքի հարց չլուծեմ եւ ոչ մի հարց չլուծեմ։ Ընդհանրապես դա իմ խնդիրը չէ։ Ընդհակառակը ես կարծում եմ, որ եթե իհարկե ինձ մոտ ստացվի, շատ կուզեմ, որ ստացվի, չհոխորտամ հիմա, որ ստացվել է արդեն, ես ուզում եմ, որ հանդիսատեսը ներկայացումից հետո ինքն իրեն հարց տա։ Իր մոտ հարցեր առաջանան։ Ինչու՞։ Որովհետև մենք անընդհատ ապրում ենք նույն շրջափուլերը, անընդհատ ընկնում ենք այնպիսի իլյուզիաների մեջ ու նույն շրջափուլերի մեջ, որոնք որ մեզ մոտ առաջացնում են շատ ու շատ հարցեր։ Ներկայացումից հետո շատ կուզեմ, դա իմ խնդիրն է։ Հանդիսատեսն ինքն իր հետ մենակ մնա եւ ինքն իրեն հարց տա, որն է այստեղ իմ պատմությունը եւ ես ինչն այն չեմ արել կամ ինչը ճիշտ եմ արել։ Շատ կարևոր։ Սա շատ կարևոր բան է, իհարկե հանդիսատեսին խնդիր եք տալիս, որը պետք է ինքը լուծի արդեն։ Իսկ սա մտածելու կարողությունը, այնինչ այսօր ճիշտ եք ասում, շատ պրիմիտիվ բաների է վերածված։ Իսկ լավ խնդիր տալը դա մարդուն տալիս է մտածել։ Հուսամ կարող եմ։ Կլինի։ Մենք վստահ ենք, ցանկանում ենք ձեզ հաջողություն, շատ ուրախ ենք այս ներկայացման ծննդյան կապակցությամբ, մենք ուզում ենք, որ այն անցնի այնպես ինչպես պլանավորել եք, դեռ մի բանն էլ ավելի, ու իսկապես շնորհակալ ենք, որ որակյալ գործեր եք անում, անդրադառնում եք Շեքսպիրին ու բերում դա մեր օրեր, որովհետև Շեքսպիրը միշտ արդիական է ու շատ կարևոր։ Մեզ մեմ ձեզ հաջողություն մաղթել։ Շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար, համեցեք։ Ձեզ հաջողություն եւ շատ հանդիսատես անսահման եւ ավելի մեծ բեմեր, իհարկե փոքր բեմում եք։ Հիշեցնենք էլի, հիշեցնենք, որ նոյեմբերի 15-ին եւ 16-ին Ստանիսլավսկու անվան դրամատիկական թատրոնի փոքր բեմում է լինելու ներկայացումը, սա էլ է շատ կարևոր, շտապ եք ձեռք բերել ձեր տոմսերը, որպեսզի ունենաք հնարավորություն դիտելու ու մասնակիցը լինելու այս ներկայացմանը մեր հյուրերն էին բեմադրիչ Էլմիրա Սոլոյանը եւ դերասանուհի Յանա Տուրգունյանը։ Շնորհակալություն ձեզ ներկայության համար։ Շնորհակալ ենք։ Իսկ ես խոսեմ հարցականից։ Հարցականը այցով եկավ ու զարմանքով հարցրեց, թե ինչու է իմ ուղեղում երկու անգամ երկու սվեց, թե ինչու եմ թարս ու շիտակայսային կողմ ես գլորվում։ Երբ ամեն բան պարզ է, հստակ հարցականն է միշտ հաղթում։ Ինչու, ինչպես, երբ կամ որտեղ մենք չգիտենք իրավի, թե ինչու է հարցականը մեր մտքերում աշխարհ գալի, բայց գալիս է նպատակով, որ ունենանք մենք նպատակ լուծել մի մեծ հավասարում, որ անվերջ է ու դատարկ։ Գնացեք եւ գտեք ձեր հարցականը այս ներկայացման մեջ նոյեմբերի 15-16-ին։ Այսքանից հետո ես կարող եմ հավելել, որ իհարկե ես եւս մեկ հարցական ինձ մոտ լուծեցի, հավասարեցրեցի Անահիտից, իհարկե բացահայտեցի եւ ձեզ ասում եմ, որ թող ձեզ մոտ յուրաքանչյուր հարցական իր բացահայտումը ունենա։ Այսօր համար նախատեսել ենք այսքանը, մնացեք բարով, այցելեք թատրոններ, դիտեք ներկայացումներ, դա շատ կարևոր է, սովորեցրեք նաև երեխաներին դիտել ներկայացումներ, բայց այս ներկայացումը 18-ից բարձր տարիքային հանդիսատեսի համար է նախատեսված, դա էլ ուշադիր կարդացեք ու նոր գնացեք։ Մնացեք բարով։ Լավ օր բոլորիդ։